ես ասում եմ, քանի դեռ կա ռեալ հողի վրա մենք չենք տեսնելու, սա մնալու է զուտ բանաձև հայտարարություն թղթի վրա գրված։ Այդ մեխը ճիշտ կներ իրենց ճակատին խփեին ստեղության, բայց այդ մեխը իրականում զուտ հոգեբանական իմաստով մեր ամբողջ ժողովրդի սրտի մեջ է խփված։ Ուրա գորալով, բոլորս միասին դմդմ փոանելով, բոլորս միասին այդ թուրքական լույսերը Թամանյանի ճարտարապետական հրաշք կոթողների վրա կախելով, տոնածառի շուրջ բարբրնելով, մենք բոլորս ամբողջ հայ ժողովուրդը գնում է դեպի կործանում։ Ընդդիմադիրներ բարձ դեպքում տնենք ճակերտների մեջ ուրեմն։ Որովհետև եթե դու ընդդիմադիր ես, դու պետք է օրենքով ըստ ինչպես կարգն է իշխանությունների հետ կներեք այս բարի արիշվերիշների մեջ չլնես։ Եթե դրա մեջ ես, ուրեմն կներես, ես լուրջ պիտի կասկածեմ քո ընդդիմադիր լինել չլինելու մեջ։ Նաև դատավորի հարցապնդումներից պարզվեց, որ այդ վկան ոչ թե վկա է, այլ հանցագործ է։ Բարձրագույն իրավունք թիմի տաղավարում հյուրընկալել են հանրապետական կուսակցության գործադիր Մարմնի անդամ Մարգարիտ Եսայան, ինչնակացություն Տիկին Եսայան հրավարին ընդունելու համար։ Տիկին Եսայան, երեք կարևոր իրադարձություն տեղի ունեցավ։ Ֆրանսիայի խորհրդարանը միաձայն ընդ որում ընդունեց բանաձև Ադրբեջանի ագրեսիայի դեմ, պահանջելով, որ ստեյության պատժամիջոցներ կիրառեն, հա, իրենց դեմ։ Ըստ էության Ֆրանսիան փաստորեն ավելի միասնական էր Արցախի հարցում։ Ինչ կասեք այս մասին, հատկապես որ դուք եղել եք ֆրանկոֆոնիայի խորհրդանական վեհաժողովի հայաստանյան պատվիրակության ղեկավարը։ Շնորհակալ եմ հրավերի համար եւ հարցի համար եմ շնորհակալ։ Իրականում մենք միամիտ երեխայի պես ուրախանում ենք, որ որևէ երկրի պարլամենտ, որևէ երկրի խորհրդարան կամ որևէ միջազգային կառույց քիչ թե շատ դրական ինչ-որ ժեստ է անում Հայաստանի նկատմամբ, հայ ժողովրդի հանդեպ։ Իրոք երեխայի նման ուրախանում ենք, որովհետև անցած այս 4-5 տարիների ընթացքում մենք դարձել ենք ամբողջ աշխարհում իրականում ծիծաղի եւ ծաղրի առարկա այսօրվա իշխանության թեթև ձեռքով, իրենց պահվածքով, իրենց այսպես չեղած դիվանագիտությամբ, իրենց այլ երկրների միջազգային կառույցների հանդեպ տարօրինակ ռևերանսներով ու սիլիբիլիներով։ Մենք մի տեսակ կորցրել ենք որպես պետություն, պետականություն մեր լրջությունը։ Եվ իրոք ուրախանում ենք, որ կոնկրետ այս դեպքում այս պարագային Ֆրանսիայի խորհրդարանը նման որոշում է կայացրել եւ ընդ որում միաձայն որոշում է կայացրել։ Ես իհարկե ողջունում եմ դա, որովհետեւ ֆրանսիական դիվանագիտությունը, սա դիվանագիտություն է իրականում, որքան էլ ֆրանսիացիները հայերին շատ սիրեն, որքան էլ ֆրանսիացիները շահագրգռված լինեն հայ ժողովրդի համար դրական հերանկարով, դրական տեսականով, իսկ դա այդպես է, որտեղ ֆրանսիացիները իրոք հայ ժողովրդին եւ Հայաստանը շատ սիրում ու գնահատում են, այդուհանդերձ սա դիվանագիտություն է։ Եվ այս դիվանագիտության խորքում մենք պիտի տեսնենք Մակրոնի, Ֆրանսիայի նախագահի ակտիվության այդ դրսևորումները, որ ինքը փորձում է Արցախի խնդրի կարգավորման այս ամբողջ թողուբոհի մեջ առաջին խոսափողը լինել, առաջին ասողը լինել, դա շատ լավ է, բայց ես հավատում եմ նաև ֆրանսիացի պատգամավորների անկեղծությանն ու ազնվությանը, որովհետև նրանց մեջ շատ կան Հայաստանը շատ լավ իմացող, նաև Արցախը շատ լավ իմացող, նաև Արցախ այցելած, նաև Արցախի բոլոր խնդիրներին եւ Արցախի խնդրի կարգավորման բոլոր մանրամասներին քաջատեղյակ պատգամավորներ, որոնք այս անցած տարիներին, մինչեւ 18 թվականը, երբ որ այցելում էին Արցախ, ադրբեջանական կառավարությունը նրանց սև ցուցակ էր մտցնում եւ պերսոնալ նոն գրադա էր ճանաչում, կհիշեք, անուններ կան, դեպքեր կան, դեմքեր կան։ Սա իհարկե ողջունելի է։ Ես նաեւ համամիտ եմ ձեր դիտարկմանը, շատ ճիշտ դիտարկում արեցիք, որ այս պարագային Ֆրանսիայի պարլամենտը, խորհրդարանը ավելի միասնական գտնվեց Արցախի խնդրի հարցում, քան Հայաստանն է, առհասարակ եւ Հայաստանի իշխանությունները։ Ես առանձնապես ես շնորհակալ եմ իհարկե որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, որպես ինչպես դուք նշեցիք Ֆրանկոֆոնիայի պատվիրակության սեկցիայի նախկին ղեկավար, իմ ֆրանսիացի բոլոր գործընկերներից շատ շնորհակալ եմ այս պահվածքի, այս քաղաքականության համար։ Ու շատացած չէր դիքին։ Բայց ես նաև այդքան սեպտեմբերին էր ագրեսիան, հիմա դեկտեմբերին ենք հասել եւ ես նաև այդքան միամիտ չեմ, որ մտածեմ, որ դա արեցին հայի սիրուն սև աչքերի համար։ Սա ես իմ խոսքի սկզբում նշեցի, սա դիվանագիտություն է։ Եվ Ֆրանսիայի պարլամենտը շատ դիվանագիտական քայլ իրականացրեց, որտեղ եկեք չմոռանանք, որ ասում եմ, Մակրոնը ուզում է առաջին խոսափող լինել այս մնացած հարցերում,
Արցախի մնացած տարածքների եւ այլնի հետ կապված դուրս մղելով Միացյալ Նահանգներին նաեւ Ռուսաստանին, որովհետեւ համանախագահող երկրները Մինսկի խումբը այդուհանդերձ դեռ կա, որքան էլ Ալիևը ասի չկա, ինչ որ մարդիկ բանի տեղ չդնեն Մինսկի խումբը, այդ խումբը դեռ չի լուծարվել, իր մահվան մասին դեռ հայտարարություն չի արել, այս խումբը դեռ կա։ Եվ գիտեք, որ այս խումբը համանախագահողների խմբի Եվրոմիության ներկայացուցիչը հենց Ֆրանսիան է։ Եվ այստեղ ինքը ուզում է առաջի ջութակ լինել, ինչը նրան մասամբ հաջողվում է։ Ես չեմ ուզում իհարկե ասել, որ Մակրոնը պարտադրել է բոլոր պատգամավորներին միաձայն կողմ քվեարկել, այդուհանդերձ մենք վաղուց ժամանակն է, որ մեր մանկական միամտությունը, դիվանագիտությունը մի կողմ թողնենք և հասկանանք, թե ով այս պահին ինչ քայլ արեց և դրատակ իր շահերը որոնք են։ Էլի եմ գրկնում, շնորհակալ եմ դրա համար, դա կարևոր է, զուտ բարոյահոգեբանական տեսանկյունից նաև շատ կարևոր են ու առաջին հերթին բարոյահոգեբանական, որովհետև ես չգիտեմ այդ հայտարարությունը, այդ բանաձևը Ադրբեջանի նկատմամբ պատժամիջոցներ կիրառելու կոնկրետ ռեալ հողի վրա, ռեալ քաղաքականության վրա ինչպիսի դրսևորումներ կունենա։ Ես չեմ բացառում, որ սա կմնա զուտ բանաձև, որը հնչեցվեց, բոլոր հայերս հայավարի միամտաբար ուրախացան ու պրծավ գնաց։ Ես սա չեմ բացառում, բայց մյուս կողմից նաև հասկանում եմ, որ գիտեք, որ Ֆրանսիայի հայ համայնքը շատ մեծաթիվ է և իրենց մոտ ընտրությունների բանի տեսլականը, հեռանկարը հեռու չէ, տարբեր ընտրությունների, և սա գուցե նաև դիտվում է որպես այսպես ռևերանս հայ համայնքին ընտրողների ձայների իմաստով։ Սա ես ուղղակի վերլուծում եմ, գուցե և սխալվում եմ այս իմաստով, բայց եկեք ողջունենք, որ այո, Ֆրանսիան կատարեց այդ քայլը, ինչպես դուք եք նշում, դա ուշացած քայլ էր, և այս պատժամիջոցների հետ կապված խնդիրը նույնպես, ես ասում եմ, քանի դեռ դա ռեալ հողի վրա մենք չենք տեսնելու, սա մնալու է զուտ բանաձև հայտարարություն թղթի վրա գրված։ Այս ֆոնին Ադրբեջանը շարունակում է զենք ու զորքա կուտակել սահմանին, ասում են լարված է իրավիճակը թե Արցախյան սահմաններում, թե Հայաստանի Հանրապետություն Ադրբեջան սահմաններում։ Տիկին, ես այն ինչպես հասկանալ, որ այս ֆոնին, հա, փոխանակ մենք փորձենք նույն Ֆրանսիայի բանաձևը օգտագործելով բարձրաձայնել, դրոշակ սարքել, որ կրկին պատերազմի, այսպես ասած, նախաշեմինենք, մենք պատրաստվում ենք ճոխ դիմավորել ամանորով մեծ զարդարանքներ և մեխնել խփեցին կառավարության շենքի պատին։ Այդ մեխը ճիշտ կներ իրենց ճակատին խփեին ըստեղության, բայց այդ մեխը իրականում զուտ հոգեբանական իմաստով մեր ամբողջ ժողովրդի սրտի մեջ է խփված, որովհետև թամանյանական ճարտարապետության հերը անիծում են այդ թուրքական լույսերը կախելով, որովհետև այդ բոլոր լույսերը բերվում են Թուրքիայից, և իրենք չեն հասկանում ճարտարապետությունից, պատմությունից, մշակույթից, եթե հասկանային կամ եթե սիրտները ցավար, Արցախի 100 հազարավոր հուշարձաններ, եկեղեցիներ այդպես թեթև ձեռքով չէին թողնի թշնամուն, Ղազանչեցոցը, Շուշին այդպես չէին թողնի, Վազգեն Սարգսյանի արձանը այդպես չէին թողնի, այսինքն իրենք քանդում ավերում են բոլոր արժեհամակարգերը, ընտանիքից սկսած, կրթական համակարգից սկսած, մշակութային արժեքներից, ամեն ինչ քանդում են, սա այսպես է։ Բայց երբ որ դուք ասում եք, որ Ադրբեջանը զորք է կուտակում, զենք է կուտակում, պատրաստվում է լայնածավալ պատերազմի կամ առհասարակ պատերազմի, ու ասում եք, որ մենք տոնածառ ենք զարդարում, և այդ մենքը ովքեր են, հաստատ դուք և ես չենք այդ մենքը, այդ մեր հանրապետության հրապարակը, այդ մենքը այսօր իշխանության ղեկը իրենց ձեռքում պահած մի խումբ անհայրենիք անձիկ են, ովքեր չունեն այդ արժեհամակարգը, իրենց մեկ նպատակ կա, իրենք մեկ նպատակ ունեն՝ պահել իշխանությունը ցանկացած գնով, թեկուզ հայրենիքը մաս-մաս վաճառքի հանելու, աճուրդի հանելու գնով, մնալ իշխանության, որպեսզի կարողանան պետական բյուջեի հաշվին գնալ Կատար ֆուտբոլային խաղ նայելու, որպեսզի կարողանան գնալ աֆրիկյան որևէ երկիր ինչ-որ ֆոտոսեսիաներ անելու պետական բյուջեի հաշվին։ Ես այսօր լուրերն էի լսում և կոնկրետ պաշտոնական տվյալներ եմ ձեզ ասում, որ անցնող 22 թվականի ընթացքում կառավարությունը և ազգային ժողովը գերակատարել են գործողումների և հյուրեր ընդունելու համար պետական բյուջեից հատկացված
ինչ-որ մի քանի 100 միլիոնների մասին էր խոսքը, մի պարագային մոտ 400 միլիոնի մասին էր խոսքը, մի պարագային կարծեմ 387 միլիոնի մասին էր խոսքը։ Այս թիվը իրանք արդեն ծախսել են պետական բյուջեից, այսինքն գնացել են վոյաժների, գործողումների, դրանց ՕԳԳ-ն որքան է մենք կարող ենք ուղակի ենթադրել, թե ինչ օգտակար գործողության գործակից կա, զրոյական է, ես վստահ եմ, բայց այդ փողը ծախսել են, ընդ որում այս պարագային կառավարությունը այսօր, հենց բառացիորեն այսօր որոշում կայացրեց, գումար ավելացնել եւ ազգային ժողովին այդ գործողումների գումարը, որ կարողանան դեռ գնալ էլի այդ տղերքը ԿՊԵ-ական եւ աղջիկները, եւ նաեւ կառավարությունը, որ դեռ կարողանան մինչեւ տարվա վերջ 22 թվականի միջավայր գնալ բոլոր իրենց գործողումները ֆրֆրան եւ այլն գան։ Պատկերացնում եք ձեր ժամանակ, եթե մի հոգի ավել գնար, ինչ կկատարվեր, հա, ես վիններով էր այն ժամանակ, հիմա ինչ է խնդիր չկա, դա ես իմ մաշկի վրա եմ զգացել, որովհետեւ երբ որ ես գնում էի ֆրանկոֆոնիայի նիստերին, ասենք ես խնդրում ուղակի աղաչում էի, որ գոնե ինձ հետ սեկցիայի անդամներից մեկին էլ գործողում ուղարկեն։ Հիմնականում ես մենակ էի գնում, որովհետև գումար չէր հատկացվում, ասում էին գումար է քիչ, գումարը արևի կարևոր բաների վրա պետք է ծախսվեր։ Ես խնդրում աղաչում էի, որ երբ որ մենք գնում ենք, պետք է անդամությունը արդեն լիներ մեր խորհրդանական վիաժողովի Օտավայում, Կանադայում, ինձ մենակ էին ուղարկում, ես խնդրեցի, որ գոնե երկու սեկցիայի անդամ, Արմեն Ռուստամյանը եւ մնացականը գան ինձ հետ, այսինքն որ պետություն ներկայացնենք, ասում էին, լավ Մարգոյան, ավելի կարևոր ծախսեր կա եւ այլն եւ այլն, բայց նույնիսկ այդ մեկ անձի գնալն էր այն ժամանակ ահավոր վայնասուն բարձրացնում։ Ես հիշում եմ, որ գոնե մի անգամ թերթերից մեկը, որ այսօր չգիտեմ ընդդիմադիր է, թե ինչից համար անորոշ, բանը մեծ հոդված էր գրել, որ Մարգարիտ Եսայանը գնում է ֆրանկոֆոնիա եւ այդ մասին բանը արել, օթանավականից ընդհանրեն անոնս էի տվել, որ գնում եմ այս նիստին մասնակցելու, այսինքն աչքներին դա շատ էր երևացել, իսկ հիմա այսօր դուք տեսնում եք ինչա կատարվում Քավլիցի, որովե ես ուղղակի այնքան բանա փոխվել մեր երկրում եւ այնպիսի վերաբերմունք կա հիմա ամեն ինչի նկատմամբ, ես ոչ թե լրատվամիջոցներին ուզում եմ վատ բան ասել կամ ասել ինչու հիմա սա, անում են այդ լրատվամիջոցները, խեղճերը էլ ինչ անեն, ամեն ինչի մասին գրում են, ամեն ինչ հրապարակային է, դրանց վոյաժները, դրանց չեղած, այսինքն գործողումները, որոնք անարդյունք են, դրանց մեծախոսությունը, դրսում իրենց պահվածքը, երբ որ գնացին եւ ԵԱՀԿ-ում ոտքի էին կանգնել Ուկրաինայի հարցի Զելենսկու ելույթի ժամանակ, դուք պատկերացնու՞մ եք այն ժամանակ մեզնից որևէ մեկը, այսինքն իրեն այնպես պահեր, մի խոսքով, բայց էլ ինչ անենք, որ մարդիկ հասկանան, որ սրանք ուղնուծուծով ընդդեմ Հայաստանի են եւ ընդդեմ հայկականության, ընդդեմ մեր պետականության են։ Ես կարծում եմ, մեր հասարակությունը այսօր գալիս եմ ու մտածում, դա ինչ ասեմ, մեր հասարակությունը շատ խորը թմիրի մեջ է, սա շատ լուրջ վտանգ է, կարծես այսպես այն հեքիաթների մեջ, որ քնեցնում են, է, այն ասենք Սառցե Տիրուհին քնեցնում է տղային եւ չի արտանանում, մեր հասարակությանը կարծես այդպես քնածրել են։ Մենք ցավը, անգամ ցավը չենք զգում, 5000-ից ավելի զոհեր, երաբրուրի մեծացած երաբլուր, այս սեպտեմբերի 13-14-ից 237 արդեն զոհ եւ չհաշված ՆԴ-երը, որոնք չեն կարողանում բերել այս ապաշնորները եւ անհետ կորածները, բայց մեր ժողովուրդը, մենք հասարակությունը, չեմ ուզում ասել ժողովուրդը, ես ժողովրդին ոչինչ չեմ ուզում ասել, ես էլ եմ դրա մասնիկը, մենք բոլորս, դա ինձ էլ է վերաբերում, երբ որ ասում եմ, ինչ-որ տարօրինակ նինջի մեջ ենք, ոչ մեկս ոտքի չեն կանգնում, երբ որ ոտքի էլ են կանգնում, անարդյունք ենք կանգնում, կանգնում ենք եւ չեն կարողանում մեր նպատակը հասցնել մինչեւ վերջ, սա մեծ ողբերգություն է, սա այս պահին, այս 4 տարիներին ինչ-որ կատարվում է եւ հատկապես 20 թվականի սեպտեմբերի 27-ից սկսած պատերազմից հետո ցայսօր, ես բաժանում եմ մինչև 20 թվականը եւ դրանից հետո, մենք գնում ենք կործանման, բոլորս միասին ուրա գորալով, բոլորս միասին դմդմ փոանելով, բոլորս միասին այդ թուրքական լույսերը Թամանյանի ճարտարապետական հրաշք կոթողների վրա կախելով, տոնածառի շուրջ շուրջ պար բռնելով, մենք բոլորս ամբողջ հայ ժողովուրդը գնում է դեպի կործանում։ Սա որևէ մեկը էլ ոնց ասենք, որ հասկանան, եւ ես կարծում եմ, այստեղ իրոք վիրահատական ուղակի բան է պետք, միջամտություն է պետք, այլ ոչ միտինգով կլինի, ոչ ելույթներով կլինի, ոչ իմ ես հարցազրույցով կլինի, ոչ չգիտեմ ինչ պիտի լինի, պետք է ուղակի կտրել այն գարշապարը, որը եկել նստել է մեր պետականության գլխին, կամ վիշապի այդ 7 գլուխները կտրել
Եվ ազատել, որպեսզի շնչի այս ժողովուրդը, այս ժողովուրդը դրդի բանի մեջ է, չեմ հասկանում, այսինքն ինչ անզգայացման մեջ են, նարկոզ են տվել, չգիտեմ ինչ են տարածել այս օդի մեջ, որ բոլորս։ Գուցե առաջնորդող չունի պարզապես ժողովուրդը, հա, մենք տեսանք, որ ոտքի կանգնել էր գոնե միզանգված, բավական այսպես ասած ցասում կար, եռում էր հրապարակը եւ այլն եւ այլն, մարդկանց ուղարկեցին տուն, ընդդիմությունը գնաց ազգային ժողով։ Ես ինքնակնդատաբար ասացի, որ մենք չկարողացանք, փորձեցինք, բայց չկարողացանք, բայց ցավոք սրտի այդ առաջնորդի խնդիրը, առաջնորդն էլ ինքը պիտի առաջանար։ Այդ առաջնորդին ընդդիմությունը կամ ես եւ դուք մենք չպիտի երկնքից իջեցնեինք։ Այդ ամբողջ բանի մեջ, այդ ոգևորվածության մեջ ինքը պիտի առաջանար։ Ես չգիտեմ, չուզեց ինքը մեջտեղ գալ, չթողեցին կամ չկա այդ առաջնորդը, կամ մի քանի առաջնորդեր կային, իրանք իրար հետ լեզու չգտան, ես չգիտեմ դրա պատասխանը, բայց ես համաձայն չեմ, որ առաջնորդ չեղավ, դրա համար մենք հաջողության չհասանք։ Օրինակ, եթե ավելի լրջորեն խորքային վերլուծենք այս պրոցեսը, Փաշինյան Նիկոլին պահում են գերտերությունները, այն ուժերը, որոնք բերել են իրեն իշխանության, եւ իրենք պահում են ցանկացած գնով, որովհետև ուղղակի ես ապշում եմ, երբ որ տեսնում եմ, թե այսպես կոչված բյուջեից, ինչու եմ ասում այսպես կոչված բյուջեից, որտեղ այդ բյուջեն անհատնում չի, դա բան չի, դա նրան տակառը չի, էլի, որ լսնես, ինքը լծվել, ավարտվել, վերջացել է, բայց այս փողերը սրանց որտեղից, այս ինչ փողեր են բաժանում ոստիկաններին, որ ժողովրդին ծեծեն, ինձ ու ձեզ ծեծեն, մեզ ծեծել են, ինձ կոնե ծեծել են, այս ինչ փողեր են բաժանում ազգային անվտանգությանը, որ ախմախ բաներ որոշի, այս ինչ փողեր են բաժանում անվտանգության այդ իր աշխատողներին, որ ոսենց կանգնում են թշնամու, սադիստիկ կերպարանքով նայում են քեզ, երբ որ դու այդ ժողովուրդ, այս ինչ փողեր են բաժանում այդ նույն ոստիկաններին, որ եռաբլուրում զոհվածների մայրերին ու հայրերին են ծեծում, քաշքշում, այդ կանանց խցկում են մեքենաները, հետո փորձում են դատական գործ հարուցել, հետո չգիտեմ ինչ են անում, այսինքն սրանք ամեն գնով պահելու են իրենց իշխանությունը։ Զոհվածների հարազատներն են փոխհատուցումներ տալիս միլիոններով, որ տալիս են կամ չեն տալիս, չգիտեմ, դա ուրիշ առևտուր է, սրանք որտեղ տեսակով իրանց հոգեկերտվածքով, իրենց մենթալիտետով առևտրական են, չարչի։ Իրենք ծախեցին Արցախը, դեռ ծախում են Արցախը, ծախում են Հայաստանը, եւ այո, եւ գնում են այդ ոստիկանների ինդիքը տարբեր մարդկանց, ես տեսա, որ թող Աստված իզների, բայց այդ զոհվածների հարազատներից 1-2-ը սելֆի էին արել Տիկին Աննայի հետ։ Ես բան չունեմ, չգիտեմ ինչ ասեմ, նույնիսկ հիմա որ ասում եմ, չեմ ուզում ես սա ասել, բայց սա մեր իրականությունն է, մենք տեսնում ենք, որ այսպես է, եւ այս գումարների այս բանը, հոսքը, մի անգամ ես լսեցի տնտեսության, թե չգիտեմ ինչի նախարար տնտեսական զարգացումների, ասում եմ, երկնքից մանանա է թափվում մեր ժողովրդի գլխին, ապշացը, ուրեմն գնում եք նամի գները, տեսեք, նախորդ, կառավարության նախորդ նիստի ժամանակ որոշեցին թոշակները բարձրացնել 3000 թե 2000 դրամով։ Եվ քանի որ թոշակները բարձրացրին այդքանով, նպաստ ստացողների նպաստները, դուք հասկանում եք ինչ, կարծեմ 18000 էր, եթե ես չեմ սխալվում այդ թիվը, նպաստները կտրեցին, որովհետև այդ մարդը, որ թոշակ է ստանում, իր թոշակը դիցուք 25000-ը դարձել է 30000, օրինակի համար, ինքը այլևս նպաստառու չի կարող լինել։ Եվ Գյումրիում աղմուկ բարձրացավ, եւ տարբեր շրջաններում աղմուկ բարձրացավ, բայց սիրելի իմ ժողովուրդ, եթե դուք տեղային այդ կարգի հարցերում, դա շատ կարևոր է իհարկե, աղմուկը բարձրացնում եք ու աղմուկը մարում է 24 ժամ է տևում յուրաքանչյուր աղմուկ։ Աղմուկը, այո, որովհետև այսօր իրենք քաղաքապետեր, համայնքապետեր, չգիտեմ, գյուղի զոննայող կներեք այս ձևակերպման համար, իրենց ԿՊԵ-ականներին կամ իրենց համախոհներին նշանակում են այն մտայնությամբ, որ գնեն ցանկացած քաղաքացու, բարիս ամենաուղակի իմաստով։ Եվ տարբեր գյուղերում ես տեղեկություն ունեմ, տարբեր շրջաններում, որ երբ որ զգում են, որ տվյալ քաղաքացին, տվյալ գյուղի բնակիչը ինչ-որ ընդդիմադիր ընդվզումներ ունի եւ ջղայն է, բառացիորեն առնում են այդ մարդուն։ Հանձնարարական կա, երբ որ կզգաք մեկը ուզում է գլուխ բարձրացնի, գնում եք կամ վախեցնում եք, կամ էլ ինչ-որ ձևով առնում եք այդ մարդուն, որ ինքը հանկարծ ընդդիմադիր հակումներ չունենա կամ ինչ-որ բան չանի։ Այս մեր իրականությունն է, այս մեր իրականությունն է, և մենք այս իրականությունից չգիտեմ երբ ենք ավազատվելու, ես ասում եմ, ես կողմ եմ վիրահատական միջամտության, մեր երկրի, մեր պետության գլխին նստած այդ վիշապին ուղղակի պետք է գլխատել, այսինքն իրանց ուղղակի պետք է հանել, բ
Բայց քանի դեռ գերտերությունները, որոնք ասում եմ շահագրգռված են, որ Փաշինյան Նիկոլը իր արտգործնախարարով, իր ազգային ժողովի նախագահով եւ մյուսներով շարունակի մնալը պաշտոնների, դրանք պահելու են իրեն, որովհետեւ էլ որտեղից գտնեն այսպիսի մեկը, որ ինչ ուզում են տալիս է։ Սա կոչվում է ընդդեմ պետականության համբարոյականություն ուղակի։ Երբ որ քեզ ինչ ուզում են դու տալիս ես, ու պետությանը շահը հաշվի չես առնում, երկրի շահը, հայրենիքի շահը, քո ժողովրդի շահը, ամեն ինչ անում ես ընդդեմ այդ արժեքների, ընդդեմ պետության, բա դու ինչ ես, որ քաղաքական եւ միջազգային կարգի համբարոյականություն, քաղաքական համբարոյականությամբ չես զբաղվում։ Այսինքն, էլ որտեղից գտնեն մի հատ Նիկոլ դվա, որ էլի բերեն, ասեն Հայաստանի այս մասը տուր, այն մասը տուր, Ղարաբաղը սենց արա, ռուսներին գցի այս կողմ, հապկին գցի այս կողմ, հապկի այդ թուղթը մի ստորագրի, այլ որտեղից գտնեն։ Նրա նմանը չկա, դա միակ և անկրկնելի ստահակն է, որը ծնվել է Հայաստանում և եկավ Հայաստանի ու Արցախի հերնանիցից։ Իշխանության հետ ամեն ինչ պարզ է, տիկին Եսայան, իսկ ընդդիմադիր դաշտում ինչ է կատարվում, հա՞, Հայաստան դաշինքի ղեկավար կազմը, խմբակցության ղեկավարը, խմբակցության ասում էր, որ մենք մեր օրակարգով գալիս ենք ազգային ժողով Արցախի անվտանգության հարցերով, բայց մասնակցեցին իշխանության հրավիրած արտահերտ նիստին, հիմա էլ իշխանությունն է համաձայնել վաղը գալ ընդդիմության հրավիրած արտահերտ նիստին, բա դավաճանների հետ քննարկելու բան կար։ Շատ ցավոտ հարց եք տալիս, ես մեկ ուզում եմ ասել, այդ հարցի պատասխանը ես չունեմ, կամ իմը չէ, այդ հարցը իմը չէ։ Մեկ էլ համարում եմ, որ ազնիվ չի լինի, եթե ես այդ հարցին գոնեմ ասամ, չպատասխանեմ։ Տեսեք, զուտ թվաբանություն եթե անենք, Հայաստան դաշինքից դուրս են գալիս մարդիկ, հետո մտնելու են այլ մարդիկ։ Զուտ թվաբանորեն այդ դաշինքի կազմը մնալու է նույնը, այսինքն ընդդիմադիր խմբակցության կազմը, որպես այդպիսին, մնալու է նույնը, զուտ թվաբանորեն։ Բայց արդյոք ընդդիմադիր գործունեությունը ազգային ժողովում թվաբանություն է։ Չէ, չէ, դա բարոյականություն է նույնպես։ Երբ որ ես բարոյականության մասին խոսում եմ, այն մյուս թևի հետ կապված, նաև այս թևի մասին պիտի ասենք։ Երբ որ հայտարարություն է արվում միտինգներին, երթերին, հանրահավաքների եւ այլնի ժամանակ, որպես քաղաքական գործիչ դու պիտի հասկանաս այդ հայտարարությունը, որ արեցիր, դրա հետևից կարող ես գնալ։ Այսինքն քո քաշը այդքան հերիքում է, որ այդ ծանրածողը դու բարձրացնես, որովհետեւ չի կարելի ուղղակի ամեն ինչ այսպես դարձնել ոչինչ իրականում, մեզ մոտ ամեն ինչ դարձել է ոչինչ։ Ես օրինակ ի պատիվ ունեմ խմբակցության իմ գործընկերների, պիտի ասեմ, այսօր երբ որ ես նայում եմ պարլամենտին կամ միջազգային հանդիպումներին, միջազգային հարթակներում կամ իրենց հայտարարությունները, իրենց հարցազրույցները, մեր տղերքն են, մեր պատիվ ունեմի ժողովուրդն է, որ հանրապետական պատգամավորները, որ աշխատում են որպես ընդդիմադիր պատգամավոր։ Հայաստան դաշինքում իմը չի այդ հարցի պատասխանը, բայց այնտեղ ինչ-որ խժդժություններ կան, դա ակնհայտ է, բոլորը տեսնում եք, կուսակցություններից են դուրս գալիս, ինչ-որ մարդիկ մանդատներն են դնում, ես հույս ունեմ, որ այդ ջրերը, խտոր ջրերը կպարզվեն։ Էլի եմ ասում, ես չեմ այդ հարցի պատասխան տվողը, բայց շատ քանի շաբաթ առաջ մենք խոսում էինք, որ քաղաքացիական պայմանագիր ներսում են խլրտումներ եւ իշխանությունն է շուտով իշխանական բուրգն է փլուզվելու։ Շատ խելացի, հիմա պաստորին դիմադիր ասում ենք, շատ անցում կատարեցիք, շատ ճիշտ անցում կատարեցիք, Ռան ջան, տեսեք, մենք իրականում շատ չեմ ուզում ասել ծուր հայելիների, չեմ ուզում ասել անբնական, չեմ ուզում ասել շատ տարօրինակ, այս բոլորի բացատրությունը իմ այն միտքն է, որը իմ համոզմունքն է դարձել, որ ինչ-որ մի բան կա մտնոլորտի մեջ, որ բոլորիս դարձրել է անկյալ, բոլորիս դարձրել է ոչ տրամաբանական, բոլորիս դարձրել է ինչ-որ տարօրինակ։ Ես ասենք մտածում եմ, լավ, ասենք ի՞նչ է պետք անել, էլ ի՞նչ անել, էլ իրավ ինչքան գիշերները չքնես, ինչքան սիրտը ցավի, ինչքան մտածես, լավ, էլ ի՞նչ ասեմ, էլ ո՞նց ասեմ, որ այս վիճակից մեզ ելք է պետք, եւ այդ ելքը վիրահատական միջամտությունն է, այդ ելքը սրանց ուղակի հեռացնելն է։ Հիմա նստել են իրար մեջ, ինչ որ բազարներ են անում, ես այդ բազարում չկամ, հասկանում եք, որպես քաղաքացի, որպես քաղաքական գործիչ ես չկամ այդ բազարներում, բայց ես էլ որպես քաղաքացի չեմ ընդունում այդ բազարները, բայց դա իրանց գործն է, ես չեմ դատավորը, թեպետ դուք ճիշտ եք ասում, իսկ ԿՊ-ն երբեք չի պարակտվելու, չգիտեմ ով է այդպես ասել, որ ԿՊ-ն կպարակտվի, ասեմ ինչու չի պարակտվելու, այնքան պարզ է, որ ինչու չի պարակտվելու, ԿՊ-ն շահեր ունի, հասկանում եք, իրենք ոչնչից դարձել են ամեն ինչ, հասկանում եք, իրենք ժողովրդական խոսքով ասեմ, էլի տկլոր ու չփլախ, որ պատրաստ էին ցեխի կեղտի մեջ քայլել, ցեխի կեղտի մեջ պարկել ցեխոտ մեքենաների ու տրակտորների անիվների տակ, այսօր լողացել են,
Այսօր ֆրանսիական օծանելիքներ են օգտագործում, իրենք այսօր մարդ են դարձել։ Իրենք դա ատամներով են պահելու, հասկանում եք, ատամներով դա պահելու են։ Իրենք ոչինչից դարձել են երկրի ազգային ժողովի պատգամավոր, գործուղման են գնում, մազ են լվանում, չգիտեմ, մաքուր շորեր են հագնում։ Սա գուցե ես թվա ես ինչ որ պարզունակ բան եմ ասում, բայց սա շատ կարևոր բան է մարդկային հոգեբանության իմաստով։ Այս մարդիկ ատամներով պահելու են։ Դուք հիշեք Նիկոլին մինչև պատգամավոր լինելը, հիշեք Նիկոլին պատգամավոր եղած ժամանակ եւ հիմա տեսեք իրան ու իր կնոջը։ Հասկանում եք, սրանք իրանք պահելու են։ Խաչատուր Սուքյասյանին էին նեղում, սա պարզապես ֆոն են ստեղծում, կարծում եք, թե իրականում։ Նույնիսկ, չգիտեմ, նույնիսկ ես իրենց քայլերին, այդ կարգի քայլերին եւ առհասարակ իրենց այդ քայլերը ինձ իրականում չեն հետաքրքրում, որովհետեւ ես գիտեմ, որ սրանք մանիպուլյացիաների ուղղակի master class են։ Սրանք ուղղակի աննկարագրելի են այդ իմաստով, կարան ինչ որ անկապ թեմա գցեն, դարձնեն ու ռասնեն այն բանի ադիբուտիի պես փքվի ճպ փոցդրսի, հետո փսկի, երբ որ մնում ադիբուտին, մյուսը փսկում է, չէ՞։ Սրանք ադիբուդիի քաղաքականություն են իրականացնում, այն հատիկները գցում են տակ բանի մեջ, յորմա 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 ուռավ, աման այդ կածսայի կափարիչը բացվեց, չէ՞, թափվեց, հետո փսկում է, բոլորը մոռանում են, որովհետև հաջորդ օրվա ադիբուդին ոչ մեկը չի ուտում։ Սրանց այդ նշած Սուքյասյան, մող, այս մյուս, այն մյուս, չգիտեմ ինչի բաները, հաջորդ օրվա ադիբուդիներ են դառնում։ Եվ իսկ բայց պայթելու հատկությունն էլ ունեն, դիտեն, սա երբ են պայթել։ Դե մասում պայթում են էլի, պտ այդ պահին, всё, մոռացան, հիմա ո՞վ է դա հիշում։ Հիմա ո՞վ է դա հիշում։ Դա այս ռոպեական, այս օրյա վիճակա։ Գցում են մարդկանց, զբաղացնում են, շոուն ապահովված է, մարդիկ նայում են, վայ տես այդպես էք Սուքյասյան Խաչատուրին, չգիտեմ, ինչ ասացին, ես ինչ եսիմ։ Ինչ ասացին, վերջ։ Հաջորդ օրը ո՞վ է ուտում այդ հաջորդ օրվա ադիբուդին, ոչ ոք, նորն են ճպճպացնում։ Իսկ ինչ վերաբերում է սրանց այլ գործողությունը, ինձ հետաքրքիր է զուտ իրանց քաղաքականությունը մեր երկրի եւ պետականության դեմ։ Այդ մյուսները սրանը կցեն, նրանը կցեն, սրան բռնեն, նրա վրա քրեական գործ հարուցեն, ստեղ ստից մասի շոուներ են անում են, իշ պրիմիտիվ թեմաներ են գտնում, ժողովրդին սենց զբաղ, ժողովրդին զբաղ, տեսար սրան էս ասեցին, տեսար նրան, տեսար Աշոտյանին սենց արեց, ինչ թողեցին թռնի։ Այսինքն նաև աշխարհում են հայտարարակ լինում, որովհետև եվրոպական կարևոր կառույցներ, միջազգային կառույցներ հայտարարություն արեցին, չէ՞, այս Աշոտյանին էսն չի է, օրինակ, չեք թողնում որթով լինի սա։ Որևէ բացատրություն ունի այն, որ որոշ ընդդիմադիրներ այսօր տենդերներ են շահում կառավարությունից, հանրապետական կուսակցության կարկառու ներկայացուցիչները քրեական գործեր տիկին էսա։ Ինչ տրամաբանություն կա այս ամենում։ Ես ուղղակի ձեր ձևակերպումը այնքան լավն է, որ սրանից հետո ես ինչ եմ ասեմ, ասում եք որոշ ընդդիմադիրներ տենդերներ են շահում։ Այդ դեպքում ես չգիտեմ ովքեր են տենդեր, իրոք չգիտեմ, անունները չգիտեմ, այդ ընդդիմադիրներ բառը այս դեպքում տնենք ճակերտների մեջ ուրեմն։ Որովհետև եթե դու ընդդիմադիր ես, դու պետք է օրենքով ինչպես կարգն է իշխանությունների հետ կներեք այս բառը արիշ-վերիշների մեջ չլնես։ Եթե դրա մեջ ես, ուրեմն կներես, ես լուրջ պիտի կասկածեմ քո ընդդիմադիր լինել չլինելու մեջ։ Իսկ հանրապետականը ինչու է այդ քրեական գործերը շահում, որտեղ այսօր իշխանությունը շատ լավ հասկանում է, որ եթե Հայաստանի Հանրապետությունում կա իրական ընդդիմադիր քաղաքական ուժ, այսպես ձևակերպում, իրական ընդդիմադիր եւ իրական քաղաքական ուժ, դա Հայաստանի Հանրապետական կուսակցությունն է, ուզեն չուզեն, տրակեն պայթեն, սիրեն չսիրեն, ատեն կամ մերժեն, դա իրենց հոգու խորքում եւ նաեւ առանձին մասնավոր զրույցներում ես կոնկրետ փաստերով եմ ասում, իրենք ընդունում են, որ այսօր Հայաստանի Հանրապետությունում կամ մեկ իրական ընդդիմադիր քաղաքական ուժ, դա Հայաստանի Հանրապետական կուսակցությունն է, եւ մեկ քաղաքական միավոր, որը իրանից ուժ է ներկայացնում, ունի ռեսուրսներ, ունի կադրեր, ունի անցած ճանապարհ եւ ունի հաստատակամություն երկիրը այս վիճակից դուրս հանելու, դա Հայաստանի Հանրապետական կուսակցությունն է։ Հիմա իմ խոսքերը ո՞ն դուր կգան, ո՞ն դուր չեն գա, ով կնեղանա, ով չնեղանա, ինձ բացարձակ չի հետաքրքրում։ Այսօր միակ ընդդիմադիր եւ ընդդեմ այս իշխանության քաղաքական միավորը Հանրապետական կուսակցությունն է, ինքը անում է իր հնարավորությունների սահմաններում ամեն ինչ։ Այս պահին ուղղակի կուսակցությունը զբաղված է իր տարածքային, շրջանային կառույցների ակտիվացմամբ, եւ դա շատ կարեւոր է, որովհետեւ եթե մենք ուզում ենք փոխել այս ամեն ինչը, մենք նաեւ պիտի փոխենք մեր աշխատավոճը, մեր ծրագրերը, մեր ճանապարհը, որով մենք պատրաստվում ենք գնալ։ Այս պահին մենք բոլորս զբաղված ենք կուսակցության ներքին, շրջանային, տարածքային կառույցների, սկզբնական կառույցների
այսպես գույքագրմամբ եւ մարդիկ բավականին ակտիվորեն, ես օրինակ տվյալներ ունեմ, որ ահագին մարտից դիմումա, ոչ թե տվյալներ, կոնկրետ մարդիկ ասում են ուզում են հանրապետական դառնանք։ Եվ արդեն ես ունեմ ինքս երաշխավորել եմ մի քանի հոգու, որ ասում են, բայց ես պահին դուք ինչի՞ եք էլի ուզում հանրապետական դառնաք, ասում են, լավ ենք անում, այսինքն այն բանը, որ ջղայնացած ենք սրանց վրա։ Դեռ ժամանակը չէ, որ հանրապետականը փորձի ինքը առաջնորդել, հա, ընդդիմադիր շարժումները, քայլերը, որովհետև որպես սոլիդարության նշան անընդհատ համաձայնել Հայաստան Դաշինքի քայլերի հետ, տեսանք, որ արդյունք չի տալիս, իգին ես այն։ Ես հույս ունեմ, որ այդ օրնալ կտեսնենք մենք։ Ես հույս ունեմ, որ այդ օրնալ մենք կտեսնենք, որտեղ էլի եմ ասում, եթե այսօր Հայաստանում կա իրական ընդդիմություն եւ կա իրական քաղաքական միավոր, որը ունի նպատակ փրկել պետականությունը, Արցախի խնդիրը լուծել հայանպաստ եւ արցախանպաստ, դա ուրիշ կուսակցություններ ինչ ուզում են մտածեն, ես իրենց անունից ոչ երաշխավորված եմ, ոչ էլ ուզում եմ որևէ բան ասել, ձեզ վստահեցնում եմ, ես իմ կուսակցության մասով գիտեմ, որ դա Հայաստանի Հանրապետական կուսակցությունն է, եւ որևէ սեպարատ պայմանավորվածություն, որևէ նեյնի-մեյնի մեր կուսակցությունը չի ընդունում այս հարցում, մենք միանշանակ ենք ու վճռական։ Պետք է փրկել պետականությունը Հայաստանի Հանրապետությունում, պետք է փրկել եւ հասնել այն բանին, որ Արցախի ինքնորոշման, Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը ճանաչվի, ճանաչելի լինի աշխարհում, եւ պետք է կարողանանք ամեն ինչ անել, որ Արցախի ժողովրդի եւ Հայաստանի ժողովրդի անվտանգությունը ապահովված լինի, եւ ամեն ինչ պիտի անենք, որ մենք ունենանք ռազմավարական մեր գործընկերը, ինչ ով կա Ռուսաստաննից, հա, եւ ամեն ինչ պիտի անենք այդ գործընկերոջ հետ արժանապատիվ, ոչ թե ասենց պպզելով կոշիկը ռիզելով ինչպես սայա անում եւ հետո էլ ասում հապկում ես բանը, չէ՞, ստորագրել ու տենց ղզիկություններ, չէ՞, տղամարդավարի արժանապատիվ քաղաքականություն իրականացնել մեր դաշնակիցների, մեր գործընկերների հետ, որպեսզի մենք կարողանանք այս նպատակին հասնել։ Գուցե հենց այս հարցում է պետք հստակություն մտցնել, թե ինչով է տարբերվում իշխանության տեսլականը խաղաղության պայմանագրի եւ երկրի անվտանգության եւ ընդդիմության, որովհետեւ շատ դեպքերում այստեղ էլ, հա, հստակություն չկա։ Ընդդիմությունը ի վերջո արևմտյան տարբերակին է կողմ, մոսկովյան տարբերակին է կողմ, սրան էլ հստակ պատասխան շատ դեպքերում ենք ընդդիմադիրներից չենք լսում, դիգեն։ Տեսեք, խաղաղության պայմանագիր կամ խաղաղության փաստաթուղթ դասվածը գուցե եւ ինչ որտեղ կար եւ ինչ որ պահի քննարկվում էր, ես կարծում եմ դա հիմա արդեն ժամանակավորապի է եւ գոնե մինչեւ տարվա վերջ կամ տարվա սկիզբ թղթի մասին քիչ կխոսեն, բայց ասում էին մինչև ամանոր ամբողջ, բայց այնքան բաներ ասում, ասում էր Արցախը Հայաստանը եւ վերջ, ասում էր տնտեսությունը զարգանում է, ասում էր ջրի գինը չի բարձրանալու, ասում էր գները չեն բարձրանալու, ժողովուրդ ջան ամեն մեկը վարչապետ է, 3 միլիոն վարչապետ է, դուք ձեզ վարչապետ եք զգու, մեր ժողովուրդը այն խեղճու կրակ, որ գնում է նայում է խանութի գներին ու մոլորված նայում է, ինքն իրեն վարչապետ է զգու։ Երա բոլոր գնացող ծնողներ իրենց վարչապետ են։ Այսինքն այնքան բաներ է ասել, որ դուք ասում եք ասում էր, ես էլի եմ ասում, սրանց մանիպուլյացիան չափ ու սահման չունի։ Իսկ ինչ վերաբերում է խաղաղության պայմանագրին, երբ որ ասում եք, սրանք խաղաղություն բառը դարձրին բանալի բառ։ Խաղաղություն բառը այնքան օգտագործեցին, ժողովրդին ներարկեցին, որ իրենք խաղաղության կողմնակից են, նախկինները խաղաղություն չեն ուզում եւ նախկինները ուզում են, հիշու՞մ եք այդ բանը։ Ավելի նախկիններն են հանձնել, իրանք ինչ կապ։ Հա, իրանք ինչ կապ ունեն, չէ՞, դե 13 թվին հանձնել էին, կարելի է սպասել Նիկոլը գա, հետո իրանք էս կարմիր բանտիկով տան, դե այդ ուղակի զավեշտ է։ Իրենք խաղաղություն բառը օգտագործում են որպես բանալի բառ, ժողովրդի ենթագիտակցության վրա ազդելու, որ ժողովուրդը այն ովքեր որ իրենց կրթական, մտավոր կամ այլ հնարավորություններով է, այդպեսին են մարդիկ ասում են, ասում խաղաղություն տենց էլ ընդունում են հարացյուղի տեղ, իրանք է մեղ ճունեն։ Եվ դա օգտագործելով իրանք երկիրը բերեցին պատերազմի։ Իրանք 20 թվականին մինչ այդ խաղաղություն ասելով երկիրը բերեցին պատերազմի, հիմա շարունակում են խոսալ այդ խաղաղության այսպես կոչված իվիչոր թղթի մասին, երկիրը պատերազմ, իրականում երկիրը պատերազմի մեջ է։ Իրականում դուք շատ արդարացիորեն նշեցիք, որ Ադրբեջանը զորք, զենք, պատրաստվում է, այնտեղից Էրդողանն է հաթաթա տալիս, այստեղից Ալիևն է հաթաթա տալիս, ասում է՝ «Տղա ջան, ինչ խոստացել ես, արա»։ Թե չէ, սենց կանեմ, նենց կանեմ։ Մենք էլ ապաստարաններն ենք վերանում։ Այս իրավիճակում ի՞նչ խաղաղության մասին է խոսքը, երբ որ իրական պատերազմ բերողը եւ պատերազմ հրահրողը իրենք էին։ Եթե Հայաստանում լիներ այլ իշխանություն 18 թվականին, այսինքն չփոխվեր իշխանությունը, 20 թվականի պատերազմը վստահաբար չէր լինի, սա ինքնաբերել։
ինքը բերել փաթաթել մեր ժողովրդի վզին իր վերելակային դիվանագիտությամբ, իր ինչ ուզենք են էլ բանակցում ենք, իր զրոյական կետով, իր տիկնոջ ասած այս զոհերը հանում ոչնչի էին, այս բոլոր բաները, սրանք կոդեր են, հասկանում եք, ինքը կոդերով է աշխատում, ինքը ապուշ չի, միամիտ չի, ինքը կոդավորված ռոբոտ է, իրան կոդավորել են, ինքը փայլուն կատարում է իր հանձնարարականը, մեր խնդիրն է, մենք ինչ պիտի անենք, որ քանդենք այդ ռոբոտին, ամաս-մաս անենք, որ ինքը այլևս չկարողանա գործել, ավիրեր մեր պետականությունը, այն ինչ որ դեռ մնացել է։ Շատ ակտուալ է այն, այսպես ասած, բանաձևը, թե Նիկոլը գնաց, դուք եկաք, ինչ եք անելու, դիկին ես այն, որտեվ ընդդիմությունն ասում է, որ այս իշխանությունը պետք է փոխել, բայց ի վերջո, հա, եկավ, ինչ տարբերակով, ոնց է անելու, դուք ունեք սրա պատասխան։ Այդ ասում եք, այդ միտքը կա, Նիկոլը գնաց, դուք եկաք, ինչ եք անելու, այդ ինձ հիշացնում է Հովհաննես Թումանյանի հեքիաթերը, ես Կիկոսի մահը։ Միաց պասեք Նիկոլին հանենք, հանենք Նիկոլին վիրահատական միջամտությամբ, կտրենք, ուղակի կտրենք այդ վիշապի գլուխը, պատկերավոր եմ ուղակի ասում էլ, ընդ չստացի ուժեմ բռնի ուժի կոչ եմ անում, թե պետ հոգուս խորքում կարող նաև մի խոսքով չեմ շարունակում այս մասը, բայց մենք պետք է վիրահատական միջոյմտությամբ հեռացնենք իրան մեր իշխանական ղեկից, քանի դեռ ինքը մնում է, սահմանները վտանգված են լինելու, քանի դեռ ինքը մնում է Հայաստանից պատառ-պատառ վերցնելու են, քանի դեռ ինքը մնում է մեզ ծաղրելու են, քանի դեռ ինքը մնում է հայ կերպարը ամբողջ աշխարհում մնալու այսպես կարիկատուրային կերպար, որովհետև իրականում մենք այդպիսին չենք, չէ, բայց քանի դեռ ինքը մնում է իրան նայելու են, ասել են, «Ես չի հայը»։ Չէ, ինքնա չէ հայը, Հայաստանը ներկայացնում, «Ես չի հայը»։ Ես որ ասես գնում այ չգիտեմ որտեղ իրան փնթի պես ապահում էս անում են անում, իրան պետք է հերացնել, եւ երբ որ դուք ասում եք լավ իրան հերացրեցին ընդդիմությունը գալու է ի՞նչ անի, առաջին քայլը եկեք անենք էլի, հերացնենք, հետո կտեսնենք ովքեր կգան, ով կգա, եւ ամենևին այնպես չի, որ ես ասում եմ, որ հենց Նիկոլը գնաց Մարգարիտ Եսանը գալու է իշխանության, չէ, ես չեմ ուզում գամ իշխանության, ես ուզում եմ մաքրել ավգյանախորները։ Եվ որ ավգյանախորները մաքրված կլինեն, մեր երկիրը մաքուր կլինի թշնամիներից, դավաճաններից, հանցագործներից, ոչ հայրենիքի զգացողություն չունեցողներից, այս ցինիզմից, այս լկտիությունից, որ պարլամենտում մարդ են ծեծում, պատգամավոր են ծեծում, ընդդիմադիր, պատգամավորներ։ Մի հատ շմայս ունեինք խեղճը, մի հատ հայոյում էր դες նստած տեղից, մեզ էլ ասում էր աղջիկ եք դուք ականջներդ փակեք։ Հիմա այս ինչ է կատարվում, ես էլ եմ ասում, թմիրի մեջ է մեր ժողովուրդը, ինչ-որ բան են տարածել օդի մեջ։ Դիկին ես այն, եթե չլինեին արտահերտ ընտրությունները, ընդամենը այս տարի ավարտվում էր Նիկոլ Փաշինյանի կառավարման շրջանը։ Բայց արտահերտ ընտրությունների մենք չգնացինք ցավոք սրտի։ Մենք ի սկզբանե, եթե հիշում եք, եւ Հանրապետության նախագահ Սերսարքսյանը, եւ Կուսակցության փոխնախագահները, եւ ես, եւ հանրապետականները բոլոր մենք դեմ էինք գնալ արտահերտ ընտրությունների։ Հետեւաբար ընդդիմության բաց թողումը հենց այստեղից չէ, որ մինչեւ այսօր ունենք Նիկոլ Փաշինյան եւ մինչեւ 2026 թվականն էլ դեռ կառավարելու այս իշխանությունը։ Այստեղ է, բայց եկեք այդ մեջ չի փրկելու իհարկե եւ չի մխիթարում, եկեք այդ որ ասում եք ընդդիմության բաց թողում, մի քիչ այսպես տեսակավորված ասենք էլի, որտեղ մենք իսկապես դեմ էինք այդ արտահերտ ընտրությունների գնալուն։ Եվ մինչեւ հիմա էլ ուղղակի ստացվեց, չգիտեմ, մենք հիմա էլ մտածում ենք, որ չարժեր գնալ այդ ընտրություններին։ Դուք հետևում եք Հանրապետության երրորդ նախագահի դեմ, այսպես ասած, հարուցված քրեական գործի դատավարությանը, այնտեղ բավական ուշագրավ զարգացումներ կա, Տիկին Եսայան, պարզվում է առանցքային վկաներից մեկի պարտքերը ուղղակի ջրել էին, որ համապատասխան ստացումը ես գնում եմ բոլոր նիստերին, անկեղծ ասած, եւ մեր գործընկերները, նախագահի համակիրները բոլորը գնում են, գալիս են այդ նիստերին, նախ այդ վկան ամիսներով չէր գալիս, լսողական խնդիր ուներ, չգիտեմ ինչ սարքի խնդիր ուներ, թատրոն էին էլի ուզում սարքել, հետո վերջապես եկավ, հետո վերջապես լսեց ու հասկացավ, ու երբ որ այս վերջին նիստում մենք նստած էինք դահլիճում, պարզվեց, ակնհայտ պարզվեց, այսինքն նախագահի պաշտպանների հարցակնությունից, նաև իր մեղադրյալի հարցակնություններից, նաև դատավորի հարցապնդումներից պարզվեց, որ այդ վկան ոչ թե վկա, այլ հանցագործ է, միլիարդավոր դրամների պարտքեր ուներ ինքը, նույնիսկ տունը եւ այլն գրավի տակ էր եւ այլն եւ այլն, եւ այս ֆոնին ինքը ուզում էր ինչ որ բան շահեր, որ վիրավորված էր, որ իրան չէին տվել այդ, չգիտեմ, որ ինքը չէր շահել,
ուղակի ապշեցուցիչ է եւ ակնհայտ, ակնհայտ երևաց փաստաբանի հարցադրումներին ի պատասխան սրապատասխաններից, որ իրեն ուղակի գտել են, իր բոլոր պարտքերը ջրել են, իր բոլոր խնդիրները, դատական գործեր եւ այլն ասել են կփակե, ակնհայտ երևում էր դատարանի դալիճում։ Մենակ գնա Սերժի դեմ ցուցմունք տուր, բայց այնքան ծիծաղ չէին պատկերացնում, որ այդ ամեն ինչը բացահայտ կդրվի իրենց առաջ։ Ես իմ տպավորությամբ նաև դատավորներ ուղակի ապշած, եւ այսինքն գտել էին մի հանցագործի, որը, այսպես համաձայնվել էր իր բոլոր պարտքերի դիմաց, ջրվելու դիմաց Սերժ Սարգսյանի դեմ ցուցմունք տար։ Հանցագործ, իրոք հանցագործ։ Եվ վստահ եմ, որ եթե իրականում տեղի ունենա նորմալ դատավարություն, այս մարդը ինքը կնստի մեղադրյալի աթոռին, ինքը նստելու է մեղադրյալի աթոռին։ Հիմա թե հետո, բայց նստելու է։ Գործ կարելուցել է Թերանում իշխանությունը։ Իշխանությունը Թերանալ չէ, իր իշխանությունը մի բանում է հաջողում, եկեք պայմանավորվենք, երկիրը հանձնելու, Արցախը ծախելու, զոհերի թիվը մեծացնելու, այդ հարցում պետականությունը քանդելու, այս հարցերում ինքը ընտիր անում այս գործերը, բնացած բոլոր հարցերում ինքը ապաշնորա, մնացած բոլոր հարցերում։ Տիկին, ես այնտեղ այս տարի ինչ-որ հույսեր կարող ենք ունենալ քաղաքական պրոցեսների առումով, որովհետև առջևում ունենք ընդամենը մի բրյուսելյան հանդիպում, որը չի բացառում, որ հապկի պես փորձեն տապալել, և մանկական ევրատեսիլ, ուղղ վերջ, շա, տարին վերջ, ասա։ Եվ որ ասում եք հույսեր, նկատի ունեք… Իշխանապողության, պայքարի արդյունքների այս առումով իհարկե։ Դե, եթե լավ վիրաբույժ ունենանք քաղաքական, այդ վիրաբուժական միջամտությունը նորմալ իրականացնենք, սենց կույրաղիքի պես կտրենք, նետենք են կողմ մեր երկրի կառավարման ղեկից, այո, կունենանք հաջողություն, մնում է այդ վիրաբույժին գտնել։ Վիրաբույժներ դիմադրության շարժման հարթակից ասում են 200, այսպես ասած, մասնագետներ ունենք, ովքեր կարող են լինել։ Դու ունեք տեսլական, թե ով է այդ լավագույն վիրաբույժը լինելու։ Հրաժան, ես նկատի ունեմ քաղաքական վիրաբույժությունը, քաղաքական լուրջ վիրաբույժը պետք է դեպքում, որը կկարողանա դիմակայել արտաքին բոլոր խաղացողներին, դա բարդ է։ Այսօր այս տարածաշրջանում մեր երկրի հաշվին բոլորը իրենց շահերն են հետապնդում, նկատի ունեմ և Թուրքիան, և Իրանը, և Վրաստանը զարմանալի, և Չինաստանը, և Հնդկաստանը, և Ռուսաստանը, բոլորը իրենց շահերն են հետապնդում, և գտել են Փաշինյան Նիկոլա անազգանով մի հայ կոչվացի, որը իրականացնում է կամ կատարում է նրանց բոլոր կմաճույքները։ Ես եմ ասում, սա կոչվում է քաղաքական համբարոյականություն, ընդդեմ պետության, ընդդեմ պետականության։ Եվ դրա համար եմ ասում, մենք պիտի կարողանանք դիմակայել այդ գերտերություններին, այդ խոշոր խաղացողներին, որովհետև 18 թվականին էլ կարող է, կարծում եք, Հանրապետականը Նիկոլինա բանարել, չէ, 18 թվականին այդ գերտերություններն էին, որ այսպես արեցին այդ ամեն ինչը, որ Նիկոլին բերեն իշխանության, իրանք բերեցին և իրանք էլ դեռ պահում են, որտեղ դեռ Հայաստանից փոքերիկ ունեն, իրենց Հայաստանը որպես արժեհամակարգ, որպես պետություն, որպես ժողովուրդ չի հետաքրքրում, չի հետաքրքրում նաև Նիկոլ Փաշինյանին, իրենց համար Հայաստանը զուտ տարածք է, միջանցք, ճանապարհ, տրասա, հասկանում եք, որ իրենց նավթը, գազը, չգիտեմ էլ ինչը Նախիջևանով հասցնեն այս կողմ են կողմ, Ռուսաստան, չգիտեմ, սա բիզնես է, սա քաղաքական բիզնես է, տնտեսական բիզնես է, որի դրսևորումը քաղաքականն է ի հաշիվ Հայաստանի Հանրապետության և Հայաստանի ժողովրդի։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։ Ես էլ եմ շնորհակալ։